Pavla, ես ճիշտ եմ հիշում, որ մեր այս նախագծերը մոդուլային կոչվում էր նաև այն պատճառով, որ հետագա զարգացման դեպքում անհրաժեշտաբար կարող ենք ավելացնել առանց մենք հիմա արդեն ավելացնում ենք, այսինքն նոր նախագծերում այս բազայի վրա ավելացնում ենք։ Դե հիմա նախորդ այս կարգի նախագծերից արդեն խոսեցինք, որ նախ ռոպան համակարգը պետք է այսօր հենց այդ մաս առավելության եկելին ջրորդանների նույն պրոբլեմները, նկուղների նույն պրոբլեմները, ու հա, էներգախնայողության այդ կապարվանները, ճիշտ են ժամանակ ասիք են պատուանները բաց են եղել իրականում տեղ ծուտի։ Հա, մենք էլ ֆոտովոլտայինների ընթացքը և գույքի ընթացքը սինխրոն ապահով ենք, որտենց վիճակի մեջ չունենք, հիմա գիտենք, որ մի տարուց այս դպրոցը պետք է շահագործման հասնի։ Գիտենք, որ ֆոտովոլտային կայանի խնդիր եք ունենալու, գիտենք, որ ենթակայանի խնդիր եք ունենալու, գիտենք, որ գույքի խնդիր եք ունենալու, այսօր մեր պրոցեսները ենք սինխրոնացնենք, որ բացման օրվա հետ մաքսիմալ մոտիկ այդ բանը տեղում։ Իսկ ոռոգման կապված երեք դեղծուտում, քանի որ խոսեցինք, մեր խնդիրն է բերել փողովակ ջրի հասանելիությունը։ Իսկ հետագայում կաթիլային ոռոգում եւ այլն դպրոցը համայնքը էկոնոմիկայի նախարարությունը մեր կրթական ծրագրերով դա կանեն, որ հետերը մի քանի հատ կանեն։ Այո, որ ոչ մի տեղ էլ այդ ռետինե խողովակով կամ նոր խողովակով ձգելու անհրաժեշտություն չէ։ Հայակով չէ գործան, երեխի կյամը։ Իսկ որտեղից եք, որտեղից եք, որտեղից եք ապրում։ Յովից եք եւ աշխատում եք։ Եվ աշխատում եք։ Այս լավ, բարդա ինչ։ Եթե գաղտիք չի, ինչքան աշխատավ արձեք ստանում։ Գաղտնիքա։ Գաղտնիքա, ոչ ինչ։ Պարոն Մարսպետ, նույն ձևի ինչպես ասնեմ, սինխրոնացնենք էլ էներգետիկայի բանի հարցը, հետո մեր խնդիրը էլի շարունակում է մնալ նույնը, որ այս ինչքան ներդրում այստեղ 715 720, ես կարծում եմ, որ այս գյուղում առնվազն վերջին 30-40 տարում այս գյուղի պատմության մեջ այս չափի ներդրում չի եղել։ Սա այս գյուղի երազանքն է եղել, որ ունենան դպրոց, որովհետև տեղավորված է դպրոցը 3 բնակելի տներում շատ անհարմար վիճակում։ Շատ լավ, հիմա խնդիրը մենակ դպրոցը չի, մեր խնդիրը նա, որ այսքան ներդրում արել ենք, մենակ դպրոցը սա պետք է դառնա համայնքային կյանքի կենտրոն։ Այո, այստեղ պետք է սպորտային խմբակներ, այսինքն այդ ռեժիմը անթադ բոլոր տեղերում ասում ենք, բայց չենք հոգնում կրկնել, որ դասերը պրծան դուրը փակեցին, գնացին տներով, պետքա չլինի։ Այս շենքը պետքա գյուղի կյանքի բովանդակությունը փոխվի, բայց դա փոխի, բայց դա պլանավորման հարց է, պետքա մարզպետարան, նախարարություն, համայնք իրար հետ ինչ անեն, որ իհարկե ուսումնական պրոցեսը չի կարող վնասվել որևէ կերպ, բայց մյուս կողմից էլ
Այդ շատ լավ էր, որ մեր այդ դահլիճի մուտքը լրիվ առանձին է, բոլոր տեղերը առանձին է, չէ՞։ Այսինքն մարդիկ կարող են գալ այդտեղ մտնեն, դուրս գալ։ Մասին ասել է, ասել են կարող։ Այդտեղ կարա համերգը լինի, այդտեղ կարա մոնո ներկայացումը լինի, այդտեղ կարան քննարկումներ լինեն եւ այլն եւ այլն։ Այսինքն մենք դպրոց ասելով մեծերի կրթական ծրագրեր ենք մենք անում, չէ՞, ի վերջո։ Այսօր մասպետանում աշխատուժի վերապատրաստման մասին ենք խոսում։ Այդ ծրագրերը պետք է բերել գյուղեր։ Պարտադիր չէ մարդկանց ավելի շատ ծախսանել, շատ մարդկանց տանել քիչ մարդկանց մոտ, որ քիչ վարտիկ դասավանդեն։ Ավելի լավ է քիչ մարդկանց գործուղման ծախսանեն, գան ստեղ տեղում համ միջավայրը, համ գյուղը կակտիվանա։ Պարոն Սամասյան, ես համասյա մուտքի հետ ճանապարհը նկատեցի, պարոն Ավետիսյանը ասեց, եւ շատ լավ ճանապարհ ասեց։ Այս ժամանակին գրունտային են եղել, ոչ թե հին ասֆալտ եղել, այլ գրունտային։ Այսինքն իրանք իրանց պատմության մեջ ասֆալտ չեն եղել։ Ես ասեմ, պետք է շնորհակալություն հայտնեմ ձեզ, որտեւ 30 տարվա ընթացքում այդտեղ ասֆալտ չի եղել։ Ասֆալտը 30 տարուց առաջ էլ չի եղել։ Ավելի առաջ էլ չի եղել։ Հիմա երբ ասֆալտը պատվել է, արդեն այս գյուղի երեխաները հասանելի են եղել, ամասյան ունենք մանկապարտեզ, երաշտական դպրոց, դպրոց 15 րոպեի ընթացքում երեխաները հաճախում են եւ մանկապարտեզ եւ երաշտական դպրոց եւ սպորտ դպրոց։ Շատ լավ է, թե ճանապարհը լավն էր, համ էլ միջավայրը ավելի տեսանելի է դարձնում, էլ ես գեղատեսի բնաշխարը։ Եվ մեկ էլ էլ մի հարց է ծագում ինձ մոտ, մենք այդ ճանապարհային նշանների հետ կապված մի հատ պետք է նայենք, որոնք նորակառուցեն, այնտեղ մենք հնարավորինս նախատեսում ենք եւ ավելացնում ենք, եւ վերջին տարիներին ես թիվակալ լավ չհիշեմ 4000-ից ավել լրացուցիչ ճանապարհային նշան է դրվել։ Եվ երրորդ խումբը ունենք, դրանք գիտեք այդ սև կետեր կոչվող վթարավտանգ վայրերն են, որտեղ իսկապես առաջի հայացքից չափից շատ են ճանապարհային նշանները, բայց հաշվառելով որ վթարներ հաճախ են եղել, բավական խիտ կահավորվում է, որպեսզի նշանները օգնեն երթևեկության հաշվառում։ Մյուս տարի սեպտեմբերի 1-ին երեխեք ստեղ դպրոց են գնում։ Էդ ինչի՞։ Ցուցացնեք։ Երեխեք հլեք։ Այն շինարար քերիների անդամ կգնաք ասեք, որ ժամանակին աշխատել ու ժամանակին հանձնել, որ մյուս տարի որ դասարան։ Ես 4-րդ եմ։ Մյուս տարի արդեն 5-րդ եմ։ 5-րդը պետք է ստեղ դնաս։ Բայց կգնաք անդամ այն շինարար քերիներին ջուր կտանեք, բան ասեք, որ ժամանակին այն շինարարությունը ու որակով ու ցուցացնեք։ Այո։ Եղավ, դե պայմանավորվեցի։ Դե 23 թվի սեպտեմբերի 1-ին ստեղ հանդիպում։ Նու կարող է սեպտեմբերի 2-ին, 3-ին, 4-ին, սեպտեմբերին։ Չէ, ես կգամ, կգամ։ Մենք պայմանավորվել ենք, որ բոլոր տեղերը պետք է գնանք։